Namo tassa bhagavato arahato sammāsambuddhassa. Namo tassa bhagavato arahato sammāsambuddhassa. Namo tassa bhagavato arahato sammāsambuddhassa. Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Թույլ տվեք սկզբից այս թեմայի կարճ ներկայացում կատարել։ Այս Տեր Բուդդայի քարոզը պալի լեզվից թարգմանել է անգլերեն լեզվին Բիկու Բոդհին, որից հետո անգլերենից ռուսերեն թարգմանել են Արտաշես Գազարյանը եւ Դմիտրի Իվախնենկոն, որից հետո այս աշխատանքը ես Տիգրան Մկրտոմյան օգնությամբ թարգմանել եմ հայերեն։ Թարգմանությունը կատարվել է հիմնվելով քարոզի գաղափարի և իմաստի վրա, սակայն որքան հնարավոր է մոտ բնօրինակ տեքստին։ Այս տեսանյութի թեման է Կեսամուտի Սուտան, որը որ լայն տարածված է ինչպես Կալամա Սուտա։ Տեր Բուդդայի այս քարոզը շատ հետաքրքիր է իր իմաստով և գաղափարով։ Նա շատ օգտակար է օրինակի համար այն մարդկանց համար, որոնք որ գտնվում են անհասկանալի իրավիճակում և դժվարանում են ճիշտ ընտրանք կատարել։ Ես կկարդամ Սուտան և միաժամանակ կմեկնաբանեմ անհասկանալի դրվակները։ Այսպես ես եմ ներկայացնում Կալամա Սուտա։ Այսպես եմ ես լսել։ Մի անգամ օրհնյալը վանականների մի մեծ խմբով ճանապարելիս Կոսալա երկրով հասնում է Կալամաների քաղաք, որի անունը Կեսապուտա էր։ Այստեղ մեկնաբանելու կարիք կա։ Կեսապուտա քաղաքը գտնվում էր մի քանի երկար ճանապարհների խաչմերուկներից ոչ հեռու։ Եվ բնակաբար է, որ բոլոր ճամփորդող բրահմայականներն ու տարբեր չքնավորները, որոնք տարբեր աստվածայիններին էին պաշտում և տարբեր ուսմունքների հետևորդներ էին, կանգ էին առնում Կեսապուտայում, որպեսի հանգստանան երկար ճանապարից, և միաժամանակ քարոզեն իրենց ուսմունքը Կեսապուտայի բնակիչներին։ Այստեղ կարիք կա ավելացնելու, որ այն ժամանակվա Հնդկաստանի բնակիչները շատ մեծ հարգանքով և պատվով էին վերաբերվում չքնավորների և բրահմայականների հանդեպ։ Եվ քանի որ այդ բրահմայականների և չքնավորների
ուսմունքները հաճախ իրար հակասում էին, կեսապոտայի բնակիչները գտնվում էին անհասկանալի իրավիճակում և չեն կարողանում կողնով որոշվել, թե ով է նրանցից ճիշտ, իսկ ով է սխալ։ Շարունակենք սուտան։ Եվ ահա կալամաները կեսապուտայից լսեցին, որ իսկապես չքնավոր գոտաման շակյաների որդին, շակյաների տողմից, որը որ հրաժարվել է աշխարհի կյանքից, ժամանել է կեսապուտան։ Պատվելի գոտամայի մասին շրջանցում էր հետևյալ բարի համբավ։ Իրոք, այդպիսին է նա, օրտնյալ, արժանի, բոլորովին կատարյալ արթնացած, օշտված ճշմարիտ գիտելիքներով և առաքինությամբ, կատարյալ, աշխարհին գիտակ, անզուգական առաջնորդ, սանձահարման կարիք ունեցող մարդկանց համար, աստվածայինների և մարդկանց ուսուցիչ, արժանի, օրտնյալ Բուդդա։ Նա սովորեցնում է այս աշխարհի մասին իր աստվածայիններով, Մարայով, Բրահմայով, այժմյան սերունդի մասին իր չքնավորներով և բրահմայականներով, իր մարդկանցով և աստվածայիններով, իրականացնելով դա իր սեփական իմաստության միջոցով, նա սովորեցնում է դհարման, որը որ սքանչելի է սկզբում, սքանչելի է մեջտեղում և սքանչելի է վերջում, իր գաղափարով և տառին համապատասխան։ Նա բացատրում է սուրբ կյանքը, կատարյալ և մաքուր։ Իրոք, հիանալի է տեսնել նրա նման հարգարժան պատվելի մարդուն, ինչպիսի նա է։ Եվ ահա կալամաները կեսապուտայից մոտենում են այնտեղ, որտեղ օրտնյալն էր գտնվում։ Նրանցից ոմանք, պատիվ հարգանք մատուցելով նրան, նստեցին մի կողմին։ Մյուսները ողջունելով Տեր Բուդդային բարեկամական և ջեր ոսկեր փոխանակելով նրա հետ, նստեցին մյուս կողմին։ Ոմանք պաշտելով խոնարվեցին նրան և նստեցին մի կողմին։ Մյուսները լուր մնալով նստեցին մյուս կողմին։ Այնուհետև կալամաները ասացին օրտնյալին.
Մինչև շարունակենք մի փոքր մեկնաբանություն։ Կալամաները դիմում են Տեր Բուդդային անվանելով նրան Բհանտե։ Ինչ է նշանակում Բհանտե։ Ցավոք սրտի հայերեն մի խոսքով դա չի թարգմանվում։ Ամենա մոտիկ թարգմանությունը հայերեն լեզվով, եթե մենք միացնենք երեք խոսք պատվելի, հարգարժան և սրբազան, այդ երեք խոսքը միասին կազմում են Բհանտե։ Բհանտե ասելով նրանք դիմում են Տեր Բուդդային։ Շարունակենք։ Բհանտե, կեսապոտան հաճախ այցելում են չքնավորներ և բրահմայականներ։ Նրանք պարզաբանում են և մեկնաբանում են միայն իրենց ուսմունքները, վատաբանելով, մերկացնելով, նվաստացնելով և ծաղրելով այլ ուսմունքները։ Դրանցից հետո գալիս են ուրիշ չքնավորներ և բրահմայականներ, ովքեր նույնպես պարզաբանում են և մեկնաբանում են միայն իրենց սեփական ուսմունքը, վատաբանելով, մերկացնելով, նվաստացնելով և ծաղրելով այլոց ուսմունքները։ Եվ մենք Բհանտե շփոթության ու տարակուսանքի մեջ ենք, թե այդ բարի չքնավորներից ովքեր են ճշմարտություն ասում, իսկ ովքեր են սխալվում։ Տեր Բուդդան պատասխանում է. Տեղին է կալամաներ, ձեր շփոթմունքը, տեղին է ձեր տարակուսանքը, անվստահությունը առաջանում է նրանից, որ ինքն իրեն կասկածելի է։ Լսեք կալամաներ, մի առաջնավորդվեք ավանդույթներով, ուսմունքների ավանդականությամբ, խոսակցություններով, սուրբ գրքերով, մտածածին փաստարկներով, տրամաբանական հիմնավորություններով, պաճառների մասին դատողություններով, մտածածին տեսակներով, բանախոսի թվյալ իրազեկությամբ կամ այն մտքերով, թե այս չքնավորը մեր ուսուցիչն է։ Բայց երբ ինքներդ եք հասկանում, որ այս տեսակի վարքը վնասակար է, որ այս տեսակի վարքը հիմար է, որ այս տեսակի վարքը դատապարտելի է իմաստունների կողմից, և դրանք կիրառվելով ու լիակատար
զարգացման հասցնելով վնասում են և տառապանքների պատճառ են դառնում։ Ուրեմն հարկավոր է հրաժարվել դրանցից։ Ինչ եք կարծում, կալամաներ, երբ որ մարդու մոտ կա ագահությունը, ատելությունն ու տգիտությունը, արդյոք դա վնասատար է նրան, թե հասցնում է դեպի բարգավաճման, վնասում է բանտը, իսկ եթե կալամաներ որոշ մի մարդու, ով լի է ագահությամբ, ատելություն է զգում և տգետ է, որը որ հաղթահարված է ագահությամբ, ատելությամբ և տգետությամբ, ում մտքերը ագահության, ատելության և տգետության իշխանության տակ են, ով ուրիշի կյանքն է խլում, վերցնում է այն, ինչ իրեն տրված չէ, այսինքն գողություն կամ էլ թալանություն է կատարում։ Ուրիշի կնոջ հետ ունի սեռական հարաբերություններ, խաբեբայի մեկն է և կոչ է անում մյուսներին կատարել նույնը։ Արդյոք դա կվնասի նրան և երկարատև տառապանքների պատճառ կդառնա։ Այո, բանտե, իսկ ինչ է կարծում, կալամաներ, այդպիսի վարքը վնասում է նրան, թե հասցնում է բարգավաճման, վնասում է, բանտե, այն դատապարտելի է, թե հավանելի։ Դատապարտելի է, բանտե, հակավասիք է, թե հավանության է արժանի իմաստունների կողմից, ահավասիք է, բանտե, գործնականում կիրարվելով և լիակատար զարգացման հասցնելով, այն վնասում է և տանում է դեպի տառապանքներ, այդպես է, ինչ է կարծում, այո, բանտե, գործնականում կիրարվելով և լիակատար զարգացման հասցնելով, այդպիսի վարքը վնասում է, տանում է դեպի տառապանքներ, հենք այդպես ենք կարծում, ահա թե ինչու կալամաներ ասում են, մի առաջնավորդվեք, ասեք կալամաներ, մի առաջնավորդվեք ավանդույթներով, ուսմունքների ավանդականությամբ, խոսակցություններով, սուրբ գրքերով, մտածածին փաստարկներով, տրամաբանական հիմնավորություններով,
Pastarkneri masin datoghutyunnerov, mtatsatsin tesaknerov, banakhosi tvyal irazekvatsutyamb, kamayn mtkerov, te ais chknavore herusotsichne. Բայց երբ որ ինքներդ եք հասկանում, որ այդ վարքը օգտակար է, որ այդ վարքը կատարյալ է, որ այդ վարքը հավանության է արժանում իմաստունների կողմից, և կիրառվելով ու լիակ կատար զարգացման հասցնելով, տանում են դեպի բարորության և երջանկության, ուրեմն հարկավոր է հետևել այդպիսի վարքին։ Ինչ եք կարծում, կալամաներ, երբ մարդու մոտ բացակայում է ագահությունը, բացակայում է ատելությունը, բացակայում է տգիտությունը, արդյոք դա նրան վնասատար է, թե հասցնում է բարգավաճման։ Հասցնում է բարգավաճման, բանտե։ Իսկ եթե կալամաներ այդ մարդու մոտ բացակայում է ագահությունը, բացակայում է ատելությունը, և ով տգիտության մեջ չէ, նա, ում գիտակցությունը ագահության, ատելության և տգիտության իշխանության տակ չէ, ով ձեռնապահ է մնում ուրիշների կյանքը զրկելուց, չի վերցնում այն, ինչ իրեն տրված չէ, չունի սեռական հարաբերություններ ուրիշի կնոջ հետ, և չի զբաղվում ստախոսությամբ, ինչպես նաև ոչ է անում ուրիշներին կատարել նույնը։ Արդյոք դա կնպաստի նրա բարգավաճման և հառատև երջանկությանը։ Այո, բանտե։ Իսկ ինչ է կարծում, կալամաներ, այդպիսի վարքը վնասում է նրան, թե հասցնում է դեպի բարգավաճման, հասցնում է դեպի բարգավաճման, բանտե, այն դատապարտելի է, թե անբասիր, անբասիր է, բանտե, ահատինք է, թե հավանության է արժանի իմաստունների կողմից, հավանության է արժանի իմաստունների կողմից, բանտե, գործնականում կիրառվելով և լիակատարում գործնականում կիրառվելով և լիակատար զարգացման հասցնելով, այն հասցնում է դեպի բարգավաճման և երջանկության, այդպես է, չէ՞, ինչ եք կարծում, կալամաներ։
Գործնականում կիրառվելով եւ լիակատար զարգացման հասցնելով այն հասցնում է դեպի բարգավաճման եւ երջանկությանը։ Մենք այդպես ենք կարծում, բանտե։ Ահա թե ինչու են կալամաներ ասում. Մի առաջնավորտվեք։ Այդպիսով կալամաներ, այն ազնիվ աշակերտը, ով զուրկ է ագահությունից, զուրկ է չարակամությունից, զուրկ է տգետությունից, գյուրըն բրնող է, միշտ ուշադիր, ապրում է բարի մտքերով աշխարի բոլոր կողմերի նկատմամբ, նա ապրում է լցված մեծ համապարփակ, անսահման, ոչ թշնամական, ոչ չարամիտ մտքերով, ցուցաբերելով բարի մտքեր աշխարի բոլոր կողմերի նկատմամբ, նա ապրում է աշխարի մի կողմի նկատմամբ, կարեկցանք մտքերով լցված, նա ապրում է աշխարի մի կողմի ուրախությանը մասնակից լինելու մտքով լցված, նա ապրում է անվրդով դիտարկման մտքերով լցված աշխարի բոլոր կողմերի նկատմամբ, նա ապրում է լցված համապարփակ, անսահման, ոչ թշնամական, ոչ չարամիտ մտքերով, ցուցաբերելով անվրդով դիտարկում աշխարի բոլոր կողմերի նկատմամբ։ Ուրեմն կալամաներ, այդպիսի ազնիվ աշակերտը, ով ազատել է իր միտքը թշնամականությունից, չարակամությունից, անբասիր է և մաքուր, դեռ հենց այս կյանքում գտնում է 4 մխիթարություն։ Առաջին մխիթարությունը, որ նա ձեռք է բերում, հետևյալն է. Եթե գոյություն ունի այլ աշխարհ և եթե լավ և վատ արարքները ունեն իրենց հետևանքները և իրենց ազդեցությունը ունեն, ուրեմն հնարավոր է, որ մահվանից հետո ես կհայտնվեմ աստվածայինների աշխարհում։ Երկրորդ մխիթարությունը, որ նա ձեռք է բերում, հետևյալն է. Եթե այլ աշխարհը գոյություն չունի, և եթե լավ և վատ արարքները չունեն իրանց հետևանքները, ուրեմն իրենց ազդեցությունը, ուրեմն հենց հիմա, այս կյանքում, ես ապրում եմ երջանիկ, առանց թշնամական մտքերի
և անախորժություններից ազատ։ Երրորդ մխիթարությունը, որ նա ձեռք է բերում, հետևյալն է. Ենթադրենք, չարիքը վերադառնում է չարիք գործողին։ Այդ դեպքում, քանի որ ես չար մտադրություններ չունեմ որևէ մեկի նկատմամբ, ապա ինչպես են կարող տարապանքները վերադառնալ ինձ մոտ, եթե ես չար գործեր չեմ կատարել։ Չորրորդ մխիթարությունը, որը նա ձեռք է բերում, հետևյալն է. Ենթադրենք, չարիքը չի վերադառնում չարիք գործողին, հետևաբար հենց հիմա երկու դեպքում էլ ես մնում եմ մաքուր։ Երբ կալամաներ այդպիսի ազնվական աշակերտը այդ կերպ ազատում է իր գիտակցությունը թշնամականությունից, չարակամությունից, դարձնում է այն մաքուր և անապականված, ահա հենց այս կյանքում նա գտնում է այս չորս մխիթարությունները։ Այդպես է բանտե, այդպես է կատարյալ, երբ այդպիսի ազնվական աշակերտ այդպես ազատում է իր միտքը թշնամականությունից, չարակամությունից, դարձնում է այն մաքուր և անապականված, հենց այս կյանքում նա գտնում է այս չորս մխիթարությունները։ Գերազանց է, բանտե, գերազանց է, կոչեցին կալամաները։ Դա նրան է նման, ինչ ընկածը բարձրացնեին, կամ էլ թաքցրածը բացահայտեին, կամ մոլորվածին ճշմարիտ ճանապարհը ցույց տային, կամ էլ մթության մեջ լույս վառեին, որպեսի աչքեր ունեցողները կարողանան տեսնեն, նույնպես դհաման է տարբեր տեսակներով ներկայացվել պատվելի Գոտամայի կողմից։ Այժմ մենք ապաստան ենք ունթունում պատվելի Գոտամայում, Դհամայում և Սանքայում։ Թող բանտեն համարի մեզ իր աշխարհիկ հետևորդներ, որոնք ունթունում են երեք թանգարժությունը հիմա և մինչև իրենց կյանքի վերջը։